Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է։ Այս շաբաթ մեր ուշադրությունը բևեռված էր ոչ միայն արցախյան իրադարձությունների և արցախից Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցների վրա, այլ նաև դեպի մերձավոր արևելք, որտեղ պաղեստինյա-իսրայելական հակամարտությունը մի նոր հուշկու ալիք ունեցավ։ Մենք հետևում էինք այդ կադրերին, այդ վայրագություններին, որոնք տեղի էին ունենում Գազայի հատվածում, սակայն մեր սիրտը շատ չեր ցավում, որովհետև մենք ինքներս հայտնվել ենք այնպիսի վիճակում, որ մենք անձամբ ունենք կարեկցանքի, մխիթարության և օգնության կարիք։ Այս շաբաթվա ընթացքում պետք է արձանագրենք, որ Եվրոպայի խորհրդի վեհաժողովը բավականին ուշագրավ մի բանաձև ընդունեց հոգուտ հայերի, Հայաստանի և Արցախի, որը մնում է, որ կյանքի կոչվի։ Իհարկե կարող է դա հերթական բանաձևը դառնալ թղթի վրա, որը որևէ ձևով մեր կյանքում փոփոխություն չառաջացնի, բայց կարող է նաև, եթե հմուտ ձեռքերում հայտնվի և այն ճիշտ օգտագործվի, լավ գործիք դառնա, որպեսզի մեր հարցերը որոշակիորեն լուծվեն։ Բանաձևում հստակ ձևով արձանագրված էր, որ Արցախը բռնի կերպով հայաթափվել է, Ադրբեջանը մեղավոր է այս իրադարձությունների մեջ, պետք է ամեն ինչ անի, որպեսի հետ վերադարձնի արցախահայերին, գոնե նրանց, ովքեր ուզում են հետ վերադառնալ իրենց հայրենիքը ապրելու, պետք է հետ վերադարձնի Հայաստանի Արցախի իշխանավորներին, որոնք այսօր գտնվում են Բաքվի բանտերում և չեն կարող պարտադրել մեզ բացել Զանգեզուրյան միջանց կոչված այդ ճանապարհը։ Բավականին հետաքրքիր և ուշագրավ և հոգուտ հայկական դիրքորոշման ընդունված մի բանաձև էր դա։ Բայց արդյոք կարողանան այն կյանքի կոչել և նա որևէ փոփոխություն կմցնի տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների ընթացքի մեջ, դեռևս շատ վաղ է ասել։ Շաբաթվա ընթացքում մենք մի շարք հրապարակումներ ենք ունեցել, բնականաբար Արցախի, Արցախից Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցների հետ կապված։ Հետևել ենք այն բոլոր գործընթացներին, որոնք տեղի են ունենում Հայաստանում ի աջակցություն 100 հազարից ավելի Հայաստան տեղափոխված արցախցիների։ Մի կողմից պետությունն է հայտարարում ինչ-որ գործընթացների մասին, ինչ-որ աջակցումների մասին և անգամ բավականին ֆանտաստիկ թվեր են հնչում։ Այս շաբաթվա ընթացքում օրինակ հայտարարվեց, որ արդեն 100 միլիոն դոլար ծախսվել է արցախահայերի տեղավորման վրա։ Մյուս կողմից անհատ անձինք տարբեր կազմակերպություններ հայտարարում են իրենց կատարած ծրագրերի աշխատանքների մասին։ Թվում է, թե բավականին մոբիլիզացված և Հայաստանի իշխանությունները և հայ ժողովուրդը աջակցում են անտուն մնացած, վիրավոր և տառապած մեր հայրենակիցներին Արցախից ժամանած։ Սակայն երբ փորձեցինք մենք հետաքննություններ անել և պարզել, թե դրանց հետևում արդյոք իսկապես կա այդպիսի լուրջ օգնություն, պարզվեց, որ շատ բան այնուամենայնիվ չափազանցված է։ Մենք շաբաթվա ընթացքում օրինակ անդրադարձել ենք Երևանի դպրոցներից մեկին, թիվ 122 դպրոցի տնօրինությունը հրաժարվել էր ընդունել արցախահայ մի երեխային դպրոցում ուսանելու, բացատրել էին, որ տեղ չունեն։ Ահազանգեր ենք ստանում տարբեր մանկապարտեզներից, որտեղ նույնպես երեխաներին Արցախից ժամանած հրաժարվում են ընդունել։ Երևանի կենտրոնում գտնվող մի հյուրանոց, Մաշտոց անունով հյուրանոցը, հրաժարվել էր արցախահայերին սենյակ տրամադրել նույնիսկ վճարովի հիմունքներով։ Այս ամենը ցույց է տալիս, որ մեր հասարակությունը բազմաշերտ է, տարբեր տրամադրվածություն ունի Արցախին և իր խնդիրներին, և ոմանք իհարկե շատ կարեկցում են, ամեն ինչով աջակցում են, բայց շատ են նաև մարդիկ, որոնք չունեն ապրումակցում Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցների նկատմամբ։ Շաբաթվա ընթացքում մենք մի շարք նյութեր ենք պատրաստել այս թեմաներով, մասնավորապես օրինակ զրուցել ենք Արցախից Հայաստան տեղափոխված պատգամավոր Մետաքսե Հակոբյանի հետ։ Մետաքսեն ներկայացնում է Արցախի իշխանությունների տեսակետը, պատմում է այն մասին, թե
ինչ է տեղի ունեցել, ում են մեղավոր համարում եւ անդրադառնում են նաեւ Արցախի պետական համակարգում աշխատող մարդկանց խնդիրներին, որոնց, եթե տեղյակ եք, Հայաստանի կառավարությունը հրաժարվում է աշխատավարձեր վճարել։ Եկեք լսենք մի հատված Մետաքսե Հակոբյանի հարցազրույցից։ Մենք ոչ զարմանում ենք, ոչ զայրանում ենք, արդեն մեզ համար սովորական են դարձել այդ կեղծ թեզերը։ Բացի այդ, կարծում եմ, բոլորին է պարզ այն, ինչ տեղի ունեցավ Արցախում։ Սա ոչ թե նոր պարտություն էր, այլ հետևանքներ գլխավոր պարտության եւ այն հանգամանքի, որ պարտվողներն այդպես էլ չհեռացան եւ իրենց պարտվողական քաղաքականությունը շարունակեցին։ Նիկոլ Փաշինյանի ամենաբնորոշ հատկանիշներից մեկը սուտ խոսելն է։ Այն, որ Արցախում որևէ մեկն իր հետ համաձայն չի եղել, արձանագրված փաստ է։ Նշաձողի վերաբերյալ կոշտ հայտարարություններով հանդես եկան թե ԱՀ ԱԺ-ն, թե այն ժամանակվա նախագահ Արայիկ Հարությունյանը, ուստի իր ասածը բացահայտ կեղծիք է։ Մենք արդեն հաշիվը կորցրել ենք իր ստերի, քանի որ ինքնորվա մեջ մի քանի անգամ դրանով է զբաղված։ Ինչ վերաբերում է նշաձողին իջեցնելու բովանդակային մասին, ապա հետադարձ հայացք գցելով, հիմա մենք էլ կարող ենք ասել, որ 44-օրյա պատերազմը չկանգնեց հոկտեմբերի 19-ին, այն պատճառով, որ գուցե պայմանավորվածություններ կային Ադրբեջանի հետ, որոնց արդյունքում Արցախը պետք է ամբողջությամբ դատարկվեր եւ հանձնվեր։ Ինքը նման հայտարարություններով խոսելով մեր ինքնորոշման իրավունքը չճանաչելու, նշաձողն իջեցնելու մասին, պարզապես ուզում էր կիսա թողածի շարունակություն արագացնել, արագ հանձնել Արցախը։ Ձեզ կարող է թվալ, թե Մետաքսե Հակոբյանը Արցախի ընդդիմության ներկայացուցիչն է եւ բավականին խտացնում է գույները Հայաստանի իշխանությունների, մեղադրում է արարքներում, որոնք նրանք այնքան էլ թույլ չեն տվել։ Սակայն պարզվում է, որ միայն Մետաքսեն չի այսպես մտածում, այլ նաև Արցախից Հայաստան տեղափոխված շատ այլ քաղաքացիներ, մտավորականներ։ Մեր լրագրող Սոնա Ադամյանը, օրինակ, զրուցել է Ստեփանակերտի թատրոնի տնորեն Արմեն Հարությունյանի հետ։ Կարծում եմ, կարելի է լսել մի հատված այդ հարցազրույցից։ Մեզ համար շատ դժվար էր այդ որոշումը կայացնել, մնում ենք թե դուրս գալիս։ Անվերջ մեքենաների շարանը, որ իրար հերթ չտալով ուզում էին շուտ անցնել, շատ ահավոր էր, բայց դա էլ էր կազմակերպված, դա կոչվում է կառավարվող քաոս, որն այդ օրերին ստեղծեցին։ Միանշանակ մեղավորը Հայաստանի իշխանություններն են, պայմանավորված Արցախը հանձնեցին Թուրքին, ինչը չէին էլ թաքցնում, եվրոպաներում բաց հայտարարում էին, որ Արցախն Ադրբեջանինն է։ Իրենց պետք էր, որ Արցախը մնա առանց արցախցիների, իրենք նույնիսկ Արցախ խոսքից են վախենում, դրա համար ասում են Ղարաբաղ, նաև հանրապետություն բառից են վախենում, որովհետև իրենց մեծ եղբայրն Ադրբեջանից ոնց հրահանգում է, այդպես են անում։ Այսօր է շարունակում են անել եւ այս մարդկանց այն վիճակն են գցում, որ ասում են ավելի լավ է Թուրքի հետ ապրենք, քան այստեղ։ Հիմա հատուկ այդ իրավիճակն են ստեղծում, օրինակ 1000 ու մի տեղ աշխատանքի տեղավորման հայտարարություններ կան, բայց չեն ընդունում։ Կարդում ես, մանկապարտեզ արցախցիների համար անվճար է, բայց գնում ես, ասում են տեղ չկա։ Իրականության մեջ դա չկա, զրո է, բայց հայտարարությունների մակարդակով տպավորություն են ստեղծում, որ ամեն ինչ ձեզ համար անում ենք, էլ ինչ եք ուզում մեզնից։ Բայց մենք մեր հայրենիքն ենք ուզում, իսկ ձեզնից ոչ մի բան։ Մենք Արցախում ապրելով պահում էինք Հայաստանը, մենք էինք այդ դարպասը պահում։ Իհարկե, այս 30 տարիների ընթացքում Հայաստանից բազմաթիվ տղաներ են եկել ու մեզ հետ հավասար պահել այս սահմանը, դրա մասին խոսք չկա, բայց որ Հայաստանի դարպասն Արցախում էր պահվում ու հիմա այդ դարպասը բացել են, փաստ է, թող ոչ մի արցախցու չմեղադրեն։ Որքան էլ մեզ այսօր հուզի Արցախահայերի կացության, սոցիալական վիճակի, աշխատանքի տեղավորման խնդիրները, եւ մենք ազգովին անհանգստացած լինենք եւ մտածենք այդ խնդիրների մասին, այնուամենայնիվ կան մի խումբ մարդիկ, որոնց վիճակը շատ ավելի բարդ է։ Դրանք Բաքվի բանտերում գտնվող մեր ռազմաքաղաքական Արցախի ղեկավարությունն է։ Նրանց մասին իհարկե կտկտուր տեղեկություններ ենք ստանում, որ կարծես թե ֆիզիկապես լավ վիճակում են, բաց չէ նրանց առողջական վիճակը, մասնավորապես օրինակ Ռուբեն Վարդանյանի որդին էր հարցազրույց տվել օրերս լրատվամիջոցներին, նաև Արցախի նախկին նախագահների հարազատներն են ինչ-որ ձևով կապ հաստատել նրանց հետ, սակայն դա բավական չէ բնականաբար, եւ եթե նույնիսկ մենք վստահենք, որ նրանց ֆիզիկական անվտանգությունը ապահովված է, գոնե հույս ունենք, որ ապահովված է, սակայն միայն այն փաստը, որ նրանք գտնվում են Բաքվի բանտերում, արդեն սահմռկեցուցիչ է, եւ կարծում ենք, որ ամեն ինչ պետք է անել նրանց վերադարձնելու համար։ Մեր իշխանությունը
Մի քանի քայլեր ձեռնարկեց այդ ուղղությամբ, մասնավորապես միջազգային դատարաններ դիմեցին, որպեսզի միջանկյալ միջոցներ կիրառվեն և Արցախի նախկին պաշտոնյաների կյանքն ու անվտանգությունը ապահովված լինի բանտերում, սակայն պարզ է, որ պետք է ամեն ինչ անել նրանց Հայաստան վերադարձնելու համար։ Իդեպ այս շաբաթվա ընթացքում Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան նույնպես խոսել էր այդ մասին և ասել էր, որ հարկավոր է ամեն ինչ անել, որպեսզի գերիների փոխանակում տեղի ունենա բոլորը բոլորի դիմաց բանաձևով։ Սակայն ամբողջ բանն այն է, որ Հայաստանի իշխանությունները 20 թվականից հետո մեր տնօրինության տակ գտնվող գերիներին բոլորին վերադարձրել են Ադրբեջանին և մենք փոխանակելու գրեթե ոչինչ չունենք, եթե չհաշվենք, որ Հայաստանի բանտերում են գտնվում մի քանի մարդասպան ադրբեջանցիներ, որոնք սպանության համար դատապարտվել են և դեռևս կարծես թե չեն վերադարձվել Ադրբեջանի իշխանություններին։ Այս առումով ես առաջարկում եմ ձեզ լսել Էջմիածնի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ Արշակ Սրբազանի հարցազրույցից մի հատված։ Արշակ Սրբազանը իհարկե տարբեր խնդիրների է անդրադարձել և Արցախի խնդրին և մեր հանրային տարբեր հարցերի մասին է խոսել, սակայն եկեք լսենք այն հատվածը, որտեղ նա խոսում է Արցախի նախկին նախագահների, նախկին պաշտոնյաների գերեվարման մասին։ Ես կարծում եմ, շատ պարզ ճշմարտություն կա։ Ադրբեջանի ցանկացած գործողությունը փորձում է արժեզրկել և ոչնչացնել 30 տարվա պայքարը, ցույց տալ, որ դա ընդամենը մի խումբ ահաբեկիչների նախաձեռնության արդյունքն էր, այլ ոչ թե հայ ժողովրդի ազատագրական պայքարի պտուղը։ Արցախի ինքնիշխանության համար պայքարը դարձնել ընդամենը ահաբեկչական մի գործողություն, և հենց սրանով է պայմանավորված այն հոդվածը, որով Արցախի նախկին և ներկա ղեկավարությունը պետական գործիչները գտնվում են ադրբեջանական բանտերում։ Իհարկե, բոլորս ունենք մեր նախընտրությունները, համակրանքներն ու հակակրանքները Արցախի պետական պաշտոնյաների նկատմամբ, բայց ողբերգականորեն ցավալի է, երբ տեսնում ես, որ հայ մարդիկ չարախնդորեն են արձագանքում պետական պաշտոնյաների նկատմամբ ադրբեջանցիների նվաստացուցիչ վերաբերմունքին։ Դա ուղղակի մեր պատմության արժեզրկումն է, մեր պատմության ոտնահարումը, մեր ազատագրական պայքարի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի դրսևորումը։ Ինչ որտեղ սպասելի էր, որ ադրբեջանցիներն այդպիսի կեցվածք ու վերաբերմունք պետք է ունենան, բայց ես չեմ հասկանում, թե ինչպես հայ մարդը կարող է այդպիսի վերաբերմունք ու կեցվածք դրսևորել։ Ես տեսանելի ջանքեր չեմ տեսել մեր գերիներին վերադարձնելու ուղղությամբ, բայց եթե նույնիսկ գործադրեն, դժվարանում եմ ասել, արդյոք այդքան կարողություն, ազդեցություն կշիռ ունեն այսօրվա իշխանությունները այդպիսի խնդրին միջամտելու համար։ Դժբախտաբար մենք ազգովի հայտնվել ենք մի իրավիճակում, երբ մեր հետագա կյանքի, մեր ապագայի սցենարները կազմվում են առանց մեր մասնակցության։ Մեզանում այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ մենք մի տեսակ ամաչում ենք մեր խաղաղ կյանքի, մեր հանգիստ կյանքի, համեմատաբար հանգիստ կյանքի համար, և բոլորս ունենք տարբեր տվայտանքներ, տառապանք հոգեկան և մտածմունքներ, թե ինչպես ենք կարողանում այսպես հանգիստ ապրել, խաղաղ շարունակել մեր աշխատանքը, այն դեպքում, երբ որ կորցրել ենք Արցախը, ունենք այսպիսի խոշոր մեծ անլուծելի խնդիրներ։ Նման մտածմունքներ և հոգեկան տառապանքներ ունենք ոչ միայն մենք, որ այսօր գտնվում ենք խաղաղ, համատաբար խաղաղ և բարեկեցիկ պայմաններում, այլ նույնիսկ ունեն բանտերում գտնվող անձինք։ Այս շաբաթվա ընթացքում ընթանում էր Հանրապետական կուսակցության փոխնախագահ, կրթության նախկին նախարար Արմեն Աշոտյանի դատավարությունը։ Այս թողուբոհի մեջ մենք կարծես թե մոռացանք մեր հայ բանտարկյալներին։ Կարծես թե հիմա կարող է մեզ թվալ, որ նրանց վիճակը շատ ավելի բարվոք է, եթե համեմատենք Ադրբեջանի բանտերում գտնվողների հետ։ Ինքը Արմեն Աշոտյանը դատարանի դահլիճում մի գեղեցիկ, ըստ իս բավականին խելացի ելույթ ունեցավ, որտեղ հենց այդ մտքերն էր արտահայտում, որ ճիշտ է, ես զրկված եմ ազատությունից և անարդարացիորեն գտնվում եմ բանտում, սակայն իմ վիճակը շատ ավելի բարվոք է, քան Ադրբեջանի բանտերում գտնվող մեր գործընկերների վիճակը։ Մենք կարող ենք պայքարել
Armen Աշոտյանի ազատության համար, խոսել նրա քաղաքական հետապնդման մասին, անարդարացի դատավարության մասին, բայց դա կարծես թե անհամեմատելի է Արցախի կորստի եւ Արցախի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Ամեն դեպքում պետք է պայքարը շարունակել եւ մարդիկ նաեւ Armen Աշոտյանի համար են պայքարում, Մամիկոն Ասլանյանի համար, Գրիգորի Խաչատուրովի համար, Միքայել Արզումանյանի համար, որոնք այսօր գտնվում են Հայաստանի բանտերում։ Հայաստանի իշխանությունը կարծես թե սինխրոնացված գործողություններ է կատարում Ադրբեջանի իր գործընկերներին զուգահեռ։ Հայաստանյան բանտերում գտնվում են մի խումբ զինվորականներ, նույնքան զինվորականներ եւ պետական գործիչներ գտնվում են նաեւ Ադրբեջանի բանտերում։ Ընդհանրապես աշխարհաքաղաքական իրավիճակը տրամադրող չէ, սակայն այս շաբաթվա ընթացքում տեղի ունեցան նաև ներքաղաքական որոշ իրադարձություններ, որոնք մենք չենք կարող չանդրադառնալ։ Նրանցից մեկը բնականաբար Երևանի ընտրություններն էին, Երևանի ավականու առաջին նիստը, որի ժամանակ առանց որևէ դժվարության քաղ պայմանագրի ներկայացուցիչ Տիգրան Ավինյանը ընտրվեց քաղաքապետ։ Ճիշտ է, բոլոր հնարավորությունները կային, որպեսզի ոչ իշխանական երեք ուժերը, Մայր Հայաստանը, Հայկ Մարությանի ազգային առաջընթացը եւ Հանրային Ձայն կուսակցությունը միավորվեին եւ ընտրեին իրենց թեկնածուին քաղաքապետ։ Բանն այն էր, որ ձայների այսպիսի տեղաբաշխում էր տեղի ունեցել, 32 ձայն ունի քաղ պայմանագիրը, 33 ձայն ունեին 3 մյուս 3 ուժերը միասին։ Բայց ինչպես եւ կանխատեսում էինք, ինչպես եւ նախապես գրում էինք, պարզ էր, որ այդ 3 ուժերը, որոնց նույնիսկ ես դժվարանում եմ ընդդիմադիր կոչել, չկարողացան գալ համաձայնության։ Ավելին, այդ ուժերից մեկը բացահայտորեն աջակցեց քաղ պայմանագրին եւ քաղ պայմանագիրը հանրապետություն կուսակցության հետ կազմած կոալիցիայի շնորհիվ կարողացավ 32 ձայնով ընտրել քաղաքապետ։ Քաղաքապետի երթմնակալությունը նույնպես տեղի ունեցավ շաբաթվա ընթացքում եւ պետք է նկատենք, որ այդ երթմնակալությունը կարելի ասել ընթացավ փակ դռների հետևում։ Չէին հրավիրված ոչ լրատվամիջոցները, ոչ ընդդիմությունը, չէին մասնակցում ավականու մյուս ուժերը, այսպես ասած իրենք իրենցով, իշխանությունը իրեն կցված քաղաքական ուժի հետ միասին նշում էր քաղաքապետի ընտրությունը։ Եվ շաբաթվա ընթացքում նաև Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը ավելի շատ անդրադառնում էր Երևանի ընտրություններին, քան Արցախի թեմային, ներկայացնում էր, որ իրենք հաղթանակ են տարել եւ միայն այն փաստը, որ մի քանի 100 ձայն է պակասել որակյալ մեծամասնություն կազմելու համար իրենց, դա խոսում է այն մասին, որ փայլուն ժողովրդավարական իրավիճակ ունենք մենք այսօր Հայաստանում։ Մեր հեղինակ Ավետիս Բաբաջանյանը փորձել է վերլուծել, արդյոք իսկապես ժողովրդավարական է Հայաստանը եւ ինչպես են ընթանում Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Նա կարծում է, որ բավականին տխուր ավանդույթ է ձևավորվել այս վերջին 3 տարվա ընթացքում թիմ ընտրությունների հետ կապված։ Եկեք լսենք մի հատված։ Փաշինյանն անամոթաբար հրճվում է իր հաղթանակից, որը ձեռք է բերվել ոչ թե ժողովրդավարության, այլ ընտրական կեղծ տեխնոլոգիաների, ընտրողներին մանիպուլացնելու, խաբելու, մոլորեցնելու միջոցով։ Թեև արդյունքում ընդհանրապես Երևանցիների 9%-ն է իր ձայնը տվել ԿՊ-ին, ասենք կեղծ ընդդիմություն են սարքել, թույլ են տվել, որ հայհոյանքներ ընչեցնի իրենց հասցեին, խաբի ու տանի քվեներ, կիսելով ընդդիմադիր ընտրազանգվածի ձայները, ու հետո իրենց դեմ ձայն տված ընտրազանգվածին փաստացի օգտագործելով իրենց թեկնածուին են անցկացրել։ Սա միայն Երևանի քաղաքապետի ընտրություններով չի սահմանվել,
շրջանափակվում, նման իրավիճակի ամբողջ երկրում։ Ամենտեղ դիմընտրությունների նույն ձեղծարարությունն է, քաղաքացու քվեի գողությունը, ժողովրդավարության բռնաբարումը։ Հայաստանի 3 մեծ քաղաքներում քաղաքացիները քվեարկել են ԿՊ-ի դեմ։ Վանաձորի ավականու ընտրություններում Փաշինյանը չկարողացավ նման մանիպուլյացիաներ կիրառել, և դրա համար ԿՊ-ին հաղթաստեկնացու Մամիկոն Ասլանյանն արդեն 2 տարի է գտնվում է անազատության մեջ։ Ժողովրդավարության ինչպիսի դասական դրսևորում, վանաձորցիները դեմ են քվեարկել Փաշինյանի ԿՊ-ին, բայց քաղաքը կառավարվում է ԿՊ-ի կողմից։ Նույն իրավիճակն է նաև Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաք Գյումրիում, այնտեղ նույնպես ընտրություններում ԿՊ-ն պարտվեց Բալասանյան դաշինքին։ Մինչև ընտրությունները Բալասանյան դաշինքի թեկնածուները երթվում էին, որ ոչ մի պարագայում կոալիցիա չեն կազմի ԿՊ-ի հետ, որ իրենք ամենաթունդ ընդդիմադիրն են գործող իշխանությանը, բայց ընտրություններից հետո, խաբելով իրենց ձայն տված գյումրեցիներին, կոալիցիա կազմեցին ԿՊ-ի հետ և քաղաքային իշխանությունը հանձնեցին ԿՊ-ին։ Այս գործարքի արդյունքում Միսակ Բալասանյանը, Գյումրու նախկին քաղաքապետ Սամվել Բալասանյանի որդին, ում անունով էլ կոչվում էր դաշինքը, ստացավ Իրաքում Հայաստանի դեսպանի պաշտոնը, չնայած գործարար էր և չուներ դիվանագիտական աշխատանքի փորձ։ Մեր հասարակության մի ահռելի հատված այս օրերին ավելի շատ մեղադրում է ընդդիմությանը, քան իշխանություններին ստեղծված իրավիճակի համար։ Արդարացիորեն ասվում է, որ նույնիսկ Արցախի կորուստը և Արցախից Հայաստան տեղափոխված 100,000-ի ճակատագիրը չստիպեց մեր ընդդիմությանը, մեծ հաշվով նաև հասարակությանը, որպեսզի դուրս գան փողոց, պայքարեն և փոխեն այն իշխանությունը, որը պարտության հետևից է արձանագրում։ Իհարկե արդարացի են այս մեղադրանքները, և մենք կարող ենք ընդդիմությանը բազմաթիվ նման քննադատական խոսքեր ուղղել, սակայն ես առաջարկում եմ, որ յուրաքանչյուրս մտածենք, իսկ մենք ինչ ենք արել մեր տեղում, մենք ինչով ենք առաջ տարել այդ պայքարը, մենք ինչով ենք նպաստել երկրում ավելի լավ, ավելի բարվոք իշխանություն ձևավորելու և ավելի լավ մթնոլորտ ստեղծելու խնդրին։ Այսօր այսքանը, կհանդիպենք։